Aj z toho sile dáva na ciadne. A ja sam ja je cvara kela gam sunt je gerecin. I sr pas am gam am er mer kev de don afon pe. Astuzon aiz. Sur quis Maria min. Yer gavor gyan ki nanchman. Yer vir vortuin gome. Ir mod per apokman. Dona որ իբրև հին տավաբարներ են չորորդը, ասպազածնի նվիրված յոտը դոներ են ամեն են մեծը և հանդիսավորավես դոնվո օրն է։ Եվ այս դոնին նա եվ մեր եկևեցին խաղողի որդության առարողությունը կկատարե, որովհետև Քրիստոս ինքն նկատեց իբրև որդադուն, Եվ խաղողը որմ է կինին կպատրաստելին, իբրև իր արյունը մեզի համար պապեց, իբրև խտուղներու տակուհին, Եվ Քրիստոսի զոհագործության խորհուրդը հիշեցնող մեզին, մենք գործենք, Եվ այդ օրնված խաղող են բաժին առնելով, հիվանդներու առողջություն կցանկան, մեղքերու տողություն կհայցեն, որպեսի մենք սրբության և մարդության գյանք մարդին։ Եվ ով դեր հիմա առաջին օրնության օրինակով, որդ է նաև չանին պատին կացնած այս պատճառին ես ընչայված խաղի ողկույները, ինչպես օրնեցին ողկույներում վրա մնացած ջիրը, եւ շնորհեմ, որ դու գողմեր կորտված այս կտուր աշակումները, իրենց մեղքերուներում պտնեն, որ իր մարյալությություն նման, որպեսին տեղեն հարիքները պայնդով, այս աշխարի մեջ, որպեսի դրին, որպեսի պայնին ու պարգի ծամար, արժանին բանքեր էր ամենալից ողրատունին վերքեն տելու, եմ խմելու հոր բարգայության սեղանին, ու դվար ծշմային ոսկին համացային, որպեսի մարդուրի և պարանորդյան այասը կերորդությունը, այրը որդին երդու կորդին, այն չմ եմ միշտվատի դյան սարիրենից, ամեն։ Thank you.